Մեր շրջանում երիտասարդների համար գործում են տարբեր սպորտային խմբակներ, որտեղ հաճախելով նրանք կոփվում են մարզական ոգով, վարում առողջ ապրելակերպ և մասնակցում միջոցառումների։ Տարիներ առաջ Ձյունարաջ ջավախքում անցկացվում էր ջավախքի ձմեր մշակութային գեղեցիկ միջոցառում, որտեղ իրենց մասնակցությունն էին ցուցաբերում շրջանի բոլոր դպրոցների աշակերտները։ Բացի այդ, խստաշուն ձմռանը երեխաներն իրենց օրվա ազատ ժամանակն անցկացնում են ձնագնդի և սահնակ խաղալով։ Այսօրվա դրությամբ երկարաձգվող ձմռան ամիսներին անցկացվում է միայն դահուկավազքի մրցույթ, նվիրված Թաթևոս Արզումանյանի հիշատակին։ Ինչպես տեղեկացանք դահուկավազքի մարզիչ Հովհաննես Խարսլյանից, երիտասարդ տղաների կողմից մեծ ցանկություն կա ընդգրկվել այս մարզաձևում և վարել առողջ ապրելակերպ։ Սակայն խնդիրը մեկն է, չկա համապատասխան քանակությամբ մարզագույք։ Մի քանի տարի առաջ ստացած դահուկները բավարար չեն բոլոր ցանկացողներին պարապելու համար։ Մենք մի քանի տարի առաջ ստացել ենք գույք, այդ գույքերը երեխեքը քշենգե դոնցով, պարաբինգը, համ մերցումների կմասնակցեն։ Բայց ցանկացողներուն գույք հերիք չի ենե։ Մոտավորապես մեր 50-60 հոգի ուզող կա, բայց մենք ունենք գույք մի 10 զույգ։ Այդ օր համար պետք է կամ իրենք ճարեն, կամ էլ խնդրենք ղեկավարությանը, որ այդ հարցով մեզի օգնին։ Թե չէ հաջողելիությունն ու ցանկությունը երեխոցը շատ է։ Մատաղ սերնդի հետաքրքրությունը դեպի սպորտը հետզհետե հանգչեց։ Այսօրվա դպրոցահասակ տղաները և աղջիկները նախընտրում են իրենց ազատ ժամանակն անցկացնել տանը համացանցային խաղեր խաղալով։ Սակայն հիշողություններն անցած տարիների մասին միշտ թարմ են և անփոխարինելի։ Մեր շրջանի մարզասեր հասարակությունը, ովքեր ժամանակին սիրում էին զբաղվել սպորտով և մասնակցում էին ջավախքի ձմեր մրցումներին, այսօր էլ մեծ առնչություն ունեն սպորտի հետ։ Այժմ նրանք շրջանի դպրոցներում ուսուցանում են ֆիզկուլտուրայի դասընթացներ։ Սկզբնական շրջանում ես հիշելով իմ դպրոցական տարիներս, ես միշտ մասնակցել եմ, ջավախքի ձմեր կար, դահուկավազք կար, այն ժամանակ գույքի պրոբլեմ չէ եղել, ես չկան հիշում եմ։ Մի շապատ, երկու շապատ առաջ դահուկները պատրաստում էինք, մեղվա մոմով դահուկները պատրաստում էինք, մոմ էինք, փեշկինգը բեռնեինք, լավ դիք հալեինք, որ վասկի ժամանակ լավ վասեինք, կարելով կամ միշտ առաջտեղ կառնել ու իրանք միշտ զբաղվեին։ Անցածը միշտ է հետաքրքիր է եղել, հիմի, չգիտեմ, երիտասարդությունը, հեգուզ աշակերտությունը լրիվ զբաղված է տելեֆոններով, բոլորը մտած են տելեֆոնի մեջ։ Այն ժամանակ, ճավախքի ձմերի ժամանակ դուրսը, հենց դուրսը, այդ գողի մերցում կար, ձանրամարդի, ձանրության բարձրացում կար գիրերի, այդ Աջիմանյաներ, այդ հետաքրքիր միշտ մերցումներ եղել են։ Դե հիմա մերցումները վերագրվավ արդեն հուշամերցաշարի, դե մենք էլ ունենք ստեղ Հովհաննեսը միշտ կազմակերպել է դահուկավազք մերցումներ, Թաթևոս Արզումանյանի հուշամերցաշար, այդ վերագրում են ջավախքի ձմեր, միշտ անցկացնում են։ Այն, որ համեմատում ես անցածը այս ներկայի հետ, մեր աչքերով, եթե մենք մեծերս նայում ենք հետ ու առաջ, ինչ-որ թե մերը միշտ է համով է երելի, հաջելի էր մերը, մեր սանկախաղալը, դու ջարդելը լիժաները, դու հաքին լավ-լավ հիշողություններ կան էլի հետ կապակցությունը։ Սկսած խորհրդային տարիներին և նույնիսկ դրանից հետո անցկացվում էին ջավախքի ձմեր, այդ միջոց սպորտային երաշտական, կուլտուրական միջոցառումը միշտ էլ շատ տարածված էր, հետագայում անցկացվեցին ջավախքի նորից ձմեր չէ, այլ անվանումով մրցումներ անցկացնում էր մեր այստեղ մարզադպրոցում, բայց վերջին տարիներին այդ միջոցառումը տեղի չի ունեցել։ Նու համեմատած այս ժամանակների գույքի բագած իհարկե ավելի շատ էր, հիմա շնորհակալություն թե մարզադպրոցը, թե քաղաքապետարանը օգնում են տարբեր գույքերով և ճիշտ է ոչ կատարյալ, բայց հնարավորության չափով կա գույք։ Այն ժամանակ բոլոր, գրեթե բոլոր դպրոցները մասնակցում են, ցավոք հիմա նույն դպրոցները 6 մաքսիմում 7 դպրոցներ բոլոր մրցումներին իրենք են մասնակցում, նույն մանգավաժները, նույն դպրոցները, իսկ մնացածները շատ պասիվ են։
Տարեց տարի հերիտասարդներից բաղվածությունը մարզական ասպարեզում թուլանում է։ Բացասական փոփոխության ընթացք է նկատվում աղջիկների շրջանում, ովքեր ընդհանրապես չեն հետաքրքրվում զբաղվել դահուկավազքով և մասնակից լինել ձմեռային մրցախաղերին։